Բարելույս իմ սիրելի հետևորդներ, բարելույս, ես Երևանից տեղեկացրեցի, թե ինչ գեղեցկատեր եւ հրաշալի մի տաղանդավոր երգիչ է այսօր իմ հյուրը լինելու, որին ես արդեն 10 տարի ճանաչում եմ եւ գիտեմ եւ արդեն աշխատում ենք եւ իհարկե մենք գտնվում ենք Քամին Երևան սրճարան փաբում, Մոսկովյան 25-ազդեմ գտնվող, ինձ համար շատ կարեւոր է ոչ միայն մարդու շնորհքը երգեցողության կամ դերասանական կամ նկարչական արվեստում, այլ նաեւ մարդ տեսակը, մարդուն կարող ես ուղղակի տարին մեկ անգամ տեսնել եւ ջերմագին բարևներ ասել։ Հայկ ջան, բարի լույս, երկար խոսեցի, ուզում եմ աղջիկներն այս ոգևորված քեզ հետ էլ։ Ոնց ես? Շնորհակալ եմ, որ գիշերը մենք միասին վերջացրեցինք աշխատանքը 3-ին մոտ, ու դու արթնացար ու այդ ակնոցը մոտա է երևի, հա, նորաձևա դրամարես դրել։ Այդ պրիկոլի համար են ինչ-որ արել հանի մարդավանի շպեր, իրականում ես ամեն ինչ է, փորձեցինք։ Ես ավելի ուշում տում ասում, դրամը ինգին եմ տում ասը։ Ապրել, շնորակավիսի մինքնից անել եմ Հայկի։ Հայկ, ուզում եմ, որ բոլորը ես եմ միասին իմանանք, ինչ ես անում հիմա, երաժշտությունը կանգնել է քո կյանքում, նորից ապրում ես, նորից երգեր կան, թե ստանդարտ ոնցով գրեթե բոլորը աշխատում են նույն հին երգերով, հին երգերից հիմնականում մեծ մասը նույնիսկ չեմ էլ երգում, ու մեկ-մեկ երբ որ պետք է երգեմ, ոնը մի անգամ ասեմ, որ բարև եմ չմորանամ, որովհետև իմ մոտ էդի խնդիր է։ Ասորի մոտ մեկ-մեկ անունների խնդիր է։ Եվ այդ երգերը ձայնագրվելու այդ պահն էլ միշտ խնդիր լինում, տեքստը չեմ հիշում, տեքստը միշտ պետք է դեմս լինի, մի նոր երգը նաև ունեմ, որ պետք է շուտով ձայնագրվեմ, ու Նիկի հետ ենք համագործակցելու Եգիպյան։ Հրաշալի տաղանդավոր երիտասարդ։ Ու երգել բավականին տենց թեթև կարիվ երգա։ Շատ ես։ Ու ես անգամ ասլամիջով տեքստը չսովորեց, չգաս ձայնագրել։ Բայց ոնց որ դու գիտես, որտեղ ինչ որ մի հատ երգ էիր սենց երգում, փորձեցի հասկանալ, որ քո երգացակում դեռ չկար։ Հետո ինձ համար շատ ուրախալի մի փաստ ասեմ, երբ ընդունվեցի այդ աշխատանքի, ինձ համար Հայկ Կասպարովը նոր մի հատ աշխարհ բացվեց։ Դու երգում ես մշոս, ասունցիների երգեր։ Դա ամեն տեմբրի համար չի ձայնը, իրականում եմ ասում։ Բայց քո մոտ արի ու տես, որ հրաշալի ի՞նչ եղավ, ո՞նց եղավ, լուրջ։ Լավ, դու իմ առաջին CD-ն չես դու լսել աշխիս։ Չէ, ես չէի լսել, չէ, իրականում։ Իմ առաջին CD-ի մեջ, իմ առաջին երգերը հիմնականում եղել են այդպես։ Անտիրա, չէ, լավ, ոչ դեր կացված չեմ եղի, ես դեր կացված եմ ու անկեղծ ես արդեն ասեմ, քեզ էլ խնդրեցի, չէ, որ դիսկդ ինձ նվիրես, իհարկե հիմա մոտդ չի, բայց ես վաղը կսպասեմ քեզ։ Արդեն երթվող երկու չորրորդ CD-ի բոլոր երգերը շարունակում եմ պատրաստել, բայց ես չեմ անիմաստ եմ չոր CD-ի թվարկել։ Անիմաստ չի մեզ համար, կոնկերների համար, այն մարդկանց, ովքեր քեզ սիրում են եւ հետեւում։ Անպայմանը տենց որոշել եմ, որ ուղղակի էստեղ մի հատ ուրիշ բան էին որոշել, քանի որ ես մոտ 3 տարի դարձավ եղավ։ Հա, ես կխոսեմ էլ այդ մասին, ես հեռվից եմ ուզում։ 2 տարվա ընթացքում երևի թե մոտավորապես 15-20 նոր երգ կարել, որոնց մասին երևի թե շատերը նույնիսկ չգիտեն։ Ու այդ երգերի մեջ այսպիսի մի բան կա ավելի երևանյան, այնպես ժողովրդական երգեր, ու կան ավելի շատ թեթև դիսկո երգեր, որոնք պետք է այնպես անեմ, ուղղակի չեմ ուզում ասենք, հասնինք Սասուն մտնինք բան, ու մեկ էլ շոկ ամար իր հետ մի CD-ի մեջ լինի։ Մարդ պիտի ճաշակով լինի մի քիչ, այդ ենց։ Այդ իսկ պատճառով հիմա ինձ մոտ պակասում է մեկ այդպիսի հայրենասիրական երգ։ Ես ուզում եմ գիտես, որը երգես, ես բարձրաձայն խնդրում եմ քեզ, որ դու երգես Քելելաու, պարտադիր չի տա կպարեմ, բայց այն տեմբրով, որ դու այդ երգերի մեջ ես բերում, լուրջ եմ քեզ հիմա ասում, ինչ որ ասում, ես ինքս Սասուցի նշեց եպի։ Դու ինձ ուրեմն կօգնես այդ տեքստային հարցերում։ Մեծ սիրով, այդ երգը ոչ մեկ նախ քեզնից չի սպասի, արուսաս նրանց ես չէի սպասում մշո կոյիտ ավելի, չէ, երնիք Սասուն, ես միտուժանով նրան երգել եմ, երբ որ ասենք մամաս, պապոս սովորեցնում էր իրենց երգերը, այդ երգը… Այսինքն դու էլ ես մշացի։ Ահա, ապա, այդպես, մի բան ասեմ, այնտեղ նախ բացի բարևելուց, քոն արդեն հետևորդները գրում են, որ քո պատին չկա։ Իմ պատին չկա։ Այո, և չեն կարողանում հետևել։
Եվ ասում են Հայկին ասեք, որ հաջորդ տարի եւս փորձի ուժեր Եվրատեսին։ Ой, ես այդ մասին եմ խոսում։ Եվրատեսինում։ Հեսա ես այն ձեր խնդրանքներ անենք, որ գրել եք։ Ոնց է կանոն, դու նայում ես այդտեղ, այո, Ես ես հիմա ես նայում եմ, այս դիպատին ուզում եմ հայտնելի, ոնց որ մարդիկ քեզ նայեն այդպես։ Ուզում եմ հասկանալ ոնց կարող են անել, որ իմ այն պատին կարող է։ Բայց կարող եք արդեն։ Կամ եք ես մի հատ էսպես մի հատ լայք անեմ։ Ահա շատ լավ, այ այտենց մարդ պետք է ինքնիսի։ Հայկ շատ լավ, որ ասաց ինչն այդ ես ուզում եմ հերթով գալ, բայց հերթով էլ կգա։ Գերմանիայում էի։ Գերմանիա։ Իմ մանկության առաջին երկրում, որտեղ ես դուրս եմ եղել Հայաստանի Հանրապետությունից։ Բեռլինում եմ ապրել մի տարի, երբ մի տարի 7 տարեց։ Սիջեսի, ուի, սա կարմա, յա, յա։ Յա։ Բայց նո լեզուն շատ չեմ, բացի իթիվետիից, որը քեզ համար է հատուկ հենց։ Բայց դու Բեռլինի բարբարով չասեցիր իթիվետի։ Դա ես իխիով չեմ կարող ասել, մամաս քիշնի բիդիշ։ Իխիվետիշ։ Այդ հեն մամայիս պատաշած։ Ինչ է իրանում 3 տարի գործնություն կարթե ոչ, որից հետո կհասնենք Հայաստան եւ Եվրոպտեսից անշուշտ կխոսենք։ Նախ ջան, ուրեմն դե 3 տարի ոչինչ չարեցի, այն առաջին։ Հանգստացար։ Հանգստացար։ Պետք է երաժշտի հանգստանալ։ Հետո որոշեցի, որ նորից սկսենք։ Ես ընդհանրապես որոշել եմ, որ չեմ էլ երկել։ Կողա ֆուտբոլով էի լուսում զբաղվել։ Ֆուտբոլով զբաղվեցի։ Երբոր կարիերա շատ է, բայց դա ցիրողական մակարդակի, բայց ընդդեմիս։ Նույն տաղանդումն ես թե նորմալ է, մի քանի օրից ինչ որ նոր ինչ որ հերոստանախագից կա, որ որի ժամանակ կտեսնեն ինչ կա։ Վաո։ Արդեն է կարահանումներ ներել են, մի քանի օրից երևի թե կհանեն։ Անտի, որ հա համացանցի։ Հա, չասեմ գովաշ։ Չէ, կա, բայց կարող ես դենցը որ դա իմ ժողովրդակից պետք է որ մարդիկ նայեն, ուրեմն կարող ես ասել։ Էսա ոնց ինչ է։ Ես իմ եմ որ իմ հյուրերը հայկս եկար Եվրոտեսիլի համար։ Ուհու։ Ինչու՞։ Ինչ է դակես տալու, կամ չէ մեր ազգի, հա, որտեւ մարդկանցումը թե հենց Եվրոտեսիլին հասցեցին 15 թվի պատմությունը վերանարկա։ Եվրոտեսիլին մասնակցելու մտադրություն անկեղծ եմ ասում, չի եղել։ Ու մտքովս էլ չի անցել մասնակցել։ Ռեալ գնահատելով իմ շանսերը։ Այսինքն Եվրոտեսիլին մասնակցելու համար պետք է ունենաս շատ լուրջ թիմ, պետք է ներդնես լավ գումարներ։ Իհարկե։ Ու ասենք հաղթանակի համար միջև վերջ պայքարել։ Ու չգիտես վերջում ինչ կլինի։ Ու նամանավան։ Ընտրությունների նման բան է, էլի, թափանցիկ։ Թափանցիկ։ Բայց դիքը գումարով, մարդը իգաս։ Բայց արի ու տես, իմ սպասածից ավելի շատ էր այս տարի։ Ես գիտեի, ես եկել եմ միջայլոց ու վերջին պահին եմ տոմսնարել, շատ միջայլոց եմ եկել հասել այստեղ, քանի որ երկի իսպանացի կոմպոզիտորները նվիրեցին, Ռաֆայել Ապեսերոն, Խոսե Խուան Ռոդրիգեսը, իրենք հետևում են ինձ շատ երկար ժամանակ, էլի երկեր էին առաջարկել, իրենք ասացին, որ դեպի Եվրատեսի մրցույթ են ելնելու ու կցանկանեն ու իրենց երկը ներկայացնեն։ Երկը դե իսպաներեն լեզվով էր, այն ամորան է։ Սի, սի, ուտարյալ աչերքը։ Ու այդ երկը իրենք ուզում էին, որ անգլերեն տարբերակում լիներ, բայց նոր ճանարի մի հատ ճիշտ է խոսանք էլ։ Հիմա ավել լավ այս վատ ակցենտով իսպաներեն երկեմ, թե վատ ակցենտով անգլերեն։ Որովհետև այստեղ շատ քննարկվեց։ Իսպաներեն։ Իսպաներեն։ Վատ ակցենտով իսպաներեն։ Որովհետև այնտեղ հենց թեկուզ այնտեղի ժողովուրդը, որ շատ երկիշներ երկում են մեր երկիշներից անգլերեն լեզվով, ասում են խի է, երկան է, չէ։ I love you։ Հա։ Ու ինձ համար էլ հետաքրքիր էր, ես էլ շատ եմ սիրում իսպաներեն երկեր։ Ընդհանրապես։ Սերագունսեր։ Որոշեցի, որ ինչու՞ չէ, մեկա հաղթելու շանսերը 0.0001% է։ Ոնե ունենանք այդտեղից մի հատ տեղորացնել քար իսպաներեզու երկ։ Ասեմ քեզ, Հայկս, անկեղծ եթե լինեմ, մեր շատ լավ ընկերներից Ձինան, իհարկե, միշտ ասում էր, ով ասել, որ պիտի մասնակցես ու չհաղթես, դա ոչ չի։ Բայց ես դեմ եմ այդ, հա, միակ բանն է, որ մենք իր դեմ ենք դառնում։ Իսկ ով է ասել, որ պարտադիր է հաղթել։
հաղթելը մենակ է, որ մարդկանց մի մեծ բանակ է ճանաչում, եթե մարդիկ չեն ճանաչում, թե դրսում, թե Հայաստան, դա արդեն հաղթանակ է։ Որովհետև ես կարծում եմ, ի՞նչ, հա, Եվրոտեսիլը բերեցինք Հայաստան եւ իսկ ինչ պիտի անենք, ինչ կառուցված շենքերի վրա պլակատներ նորակառույցի դնենք եւ ասենք, թե սա ինչ լավ երկիր ունենք։ Հաճելի է իհարկե, ես դեմ չեմ, հաճելի է որ լիներ։ Ես իհարկե հետևել եմ այդ ամբողջ ընթացքը, բայց երբևէ կարծիք չեմ հայտնել, իմ առաջին անգամ ներկայությամբ արտահայտում եմ։ Նա շատ ուրախացա, որ քեզ տեսա այնտեղ, որտեղ չգիտեի ո՞ր եք ես։ Եվ շատ զարմացած եմ, երբ որ 9 տարի ընդմիջումից հետո մենք չշփվելուց հետո հանդիպեցինք, ու ես մոռացել եմ, որ դու արդեն մեծ ես։ Ես էլ եմ մեծ։ Ուտոք թե քո երաշտական ճաշակը, թե քո խոսքը, թե քո ամենիչ իրականում շատ փոխվել եւ զարգացել, որ ես շատ ուրախ եմ եւ ողջունում եմ։ Ավելի հասուն ընկերություն եմ ակնկալում մեր շփումից, որովհետեւ մարդիկ կան, որ դոֆում են տեղ, շատ մարդկանց ճանաչում եմ, թե տարիների ընթացքում, թե բա։ Մարդիկ չեն զարգանում, նա իրք չեն կարդում, այսինքն դու տեսնում ես, մենք թե կուզ աշխատում ենք ակումբում, բայց Ալյանսից սկսած փորձում ենք ներմուծել գրագիտություն այնտեղ։ Ու ես ուզում եմ հետագան հասկանալ, դու մնում ես, գնում ես, ի՞նչ ես անում։ Որ ճիշտն ասեմ, պետք է շուտ գնաս հասկանալ։ Մեզ համար ես մնացել։ Դոմսս փոխեցի։ Ապա դոմսս փոխեցի։ Ինչ է կամ ո՞վ ես դեպքը։ Դե մտածեցի քիչ էլ մնամ այստեղ, նախ կարոտս առնեմ ծնողներիցս, Երևանիցս, չնայած չեմ ապրում Երևանից կարոտս առնելու, այսպես ասեմ, որ ասում եմ զզված հելնեմ գնա այդ վիճակներ, բայց հիմա մարտի վերջ վերադառնում եմ Գերմանիա, չգիտեմ, շատ հնարավոր է ուղղակի գնալ, որովհետև ես մաղթում եմ, որ դու միայն հետ կա ստեղծագործական ընթացքի համար եւ ոչ թե ուղղակի որտեղ լավ երկինք կարող։ Բոլորը գիտեն հարց կա։ Անկեղծ ուրախ եք, որ Սևակնա գնալու։ Գնալու։ Ինձ ես միշտ ասում եմ, որ այնքան է կարող, կարելի է լավ ներկայացնել։ Սևակի պարագայում շատ լավ երկիչ է, լավ ձայն ունի, բայց միայն այսքանը, երկի մասին ոչինչ ասել չեմ կարող, ես իմ կարծիքս շատ վաղուց նշել եմ, երկրորդ անգամ չեմ կարող մի բան կրկնել, շատ լավ երկիչը, կարևորը լավ ներկայանալ ու ամենակարևորը լավ ելույթ ու Աստվածը առաջին փուլը հաղթանալ։ Որովհետև իմ կանխատեսումներով հենց սկզբից է եղել շատ հարցազրույցներ, ասել եմ առաջին փուլը հաղթանալը ով է որ ամսնի Եվրատես։ Հաղթանալը հաղթանալ։ Առաջին փուլը հաղթանալու շանսերը շատ քիչ են։ Ով է ուզում էր գնալ, թե ես ես գնալ։ Դա շատ լավ, իրականում շնորհակալություն պատասխանել եւ հարցել, որովհետեւ ես դա չէի ասի բարձրաձայն, ես այդ հարցը չէի դա, որովհետեւ ինչքան էլ ուզում եք քեզ իմանամ կամ դիմացի ծուրին, չգիտես պատասխանը ինչ կլինի։ Իսկ այս դեպքում քեզ շնորհակալ եմ, որպես ամեն վարկյան ես իմ ճանաչելով միշտ ասում դիմացին բարձրացնելով մենք բարձրանում ենք, եւ շնորհակալ եմ, որ դու քո կոլեգայի մասին նման կերպ արտահայտեցիր։ Դա միշտ չէ եւ ամենք չէ, որ կարողանում է իր էգոցենտրիզմը մի կողմ դնել եւ տեսնել երկրորդին եւ երրորդին, որ կարող են իրենց տեսակի մեջ դնել լավ։ Իսկ այն հարցին, որ մյուս տարի եք փորձել մասնակցել, անկեղծ եմ ասում, ես այս տարի շուտ մեջ չէի։ Ինչի՞։ Կազմակերպվածությունը լավ է։ Հայաստանի պայմաններում այդպիսի կազմակերպվածություն երբևիցե չի եղել։ Հարկաստ։ Ու աստվածա, որ այդ մակարդակի վրա կողնեմ մնա։ Որտեղ ամեն վարքյանը, ամեն րոպե հաշվարկած է եղել։ Մասնակիցներին փորձել են ամեն ինչով աջակցել։ Հրաշալի է, ես դրա համար եմ ասում, ես ուր եկել եմ ամսի 2-ին, եթե չեմ սխալվում, եկա Հայաստան փետրվարի 2-ին։ Երբ որ ես այդ ակտիվ նկարահանման պրոցեսների մեջ է post բացի կա, քեսից հասկացան, որ չէ, ինչ-որ նա դրուս բան ա, ոնց որ տեստեղ կատարվում, արի ես մի քիչ լուրջ տրամադրել։ Դա կերծային ասա, որ արտեր գիրա ուզում եմ արդյուն զարգանալ եւ աչքերը բացել եւ շատ բաներ տեսնել։
Այնտեղ ապրելով ուղղակի ավելի ռեալիստ ես լինում, այստեղ շատերս մենք ցենց մի քիչ ֆանտազիա ենք արտում պատկերացնում։ Նայ Վարդագույնի, դե շատ հաճելի է կամ Երևանում նորմալ հաճախ։ Ու այնտեղ ապրելով այստեղ որ ապրում ենք պատմությունը կարող է ծանր, չէ՞։ Ծանրը ո՞րն է, մահանալու ինքնասպանին են։ Բերեք կտրեմ ինչ ունեն, չունեն։ Իսկ այնտեղ ապրելով արդեն մի քիչ ասում ասում ես շատ հարցերում ու թեթև է ստանում ամեն ինչը։ Եվ վերջին հարց, ես ուզում եմ հոգու երաշխությունների առողջությունը, ինչ է քեզ համար դա, 3 տարի ոչինչ չանելով։ 3 տարի ոչինչ չանելով, այդ 3 տարի չեմ ապրել։ Գոյատևել ես, ես դա հասկանում եմ, ինչ ես դա հասկանում, հետև ես 3 տարի չեմ աշխատել, բալիկիս հետ կապված և հետո արդեն հասկացի ինչ, երբ որ քնից տարտանում ես բերնի տեքստերը մոռացած կամ ավել ես թվում բացում ես, շնորհակալ եմ քեզ շատ Հայկաս, հուսով կգնաս կգնես, հետև դժվար է մանավանդ երկիշնեին երեկոյան գիշերը որ աշխատում եք, բայց դա իմ առօրյան է դարձել, հիմա ձեզել եմ ներմուծում իմ առօրյայի մեջ։ Այնտեղ ես արտանում եմ առավոտյան ժամը 5-ին հասկացվեց։ Վերջացավ։ Մերսի շատ, որ դուք մեզ հետևում էիք, այն մարդիկ, ովքեր չկարողացան հետևել մեզ հենց հիմա կամ այն հետո, նաև կամ YouTube-յան իմեջում առողջապահական հեռախոսներ հետ Հայկ Կասպարովից սկսած մնացածին բոլոր մասնագետները կան ներկա, բոլոր հարցերի պատասխաններ կան, եթե նույնիսկ ունեք հարցեր գրեք, Հայկը կամ ես անպայման կպատասխանենք, գրավոր, ցտեսություն, շնորհակալություն։